Ուրախ եմ իհարկե ձեզ ողջունելու Հայաստանի Հանրապետությունն եւ նախագահի նստավայրում Հայաստանի Հանրապետության։ Նաեւ խնդրում եմ ընդունեք իմ շնորհավորանքները ձեզ Հարավային Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ նշանակվելու կապակցությամբ։ Մեր համագործակցությունը արդեն 30 ավելի տարիների պատմություն ունի եւ այս 30 տարիների ընթացքում այդ համագործակցությունը իր զարգացումն է ապրել եւ նաեւ իր ազդեցությունն է ունեցել մեր հարաբերությունների վրա դրական առումով։ Իհարկե նաև մի կարևոր հանգամանք կա, որ ժամանակի ընթացքում փոխվել են նաև մեր կողմից եւ ձեր կողմից ընդունված համագործակցության ուղղությունները, բայց ամենակարևոր արձանագրումը, որ երկկողմանի պատրաստակամություն կա, եղել է, կա եւ կշարունակվի վստահ եմ, որ իսկապես մենք շարունակենք մեր համագործակցությունը նոր բնակավարներում, նաև օգտագործելով ստեղծված իրավիճակը Հարավային Կովկասում, որ արագ փոխվում է։ Ես հատկապես նկատի ունեմ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների նոր ժամանակաշրջանը։ Դուք նաև ողջունել եք այդ համագործակցությունը, խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը, որը շատ գնահատելի է մեր կողմից։ Եվ վստահ եմ, որ հենց մեր ապագա համագործակցությունը պետք է լինի այդ ուղղությամբ, որ ավելի շատ ինտեգրենք մեր համատեղ ծրագրերը։ Ես կարող եմ ինձ թույլ տալ նաև այս համագործակցության շրջանակներ ավելի մեծ նայել դեպի Կենտրոնական Ասիա եւ Հարավային Կովկաս, առավելևս որ դրանք ձեր պատասխանատվության տակ են հիմա։ Ես նկատի ունեմ, որ հիմա մենք մեր տնտեսական ծրագրերը քննարկելուց հենց այդ մեծ տարածաշրջանի մասին ենք առանձնակի ուշադրություն դարձնում։ Եվ պարզվում է, որ այդտեղ համատեղ շատ ժայռի համընկնում կա, եւ որը նաեւ ինքը նախապայման կլինի հենց ՆԱՏՕ Հարավային Կովկաս, Կենտրոնական Ասիա համագործակցության։ Thank you, Mr. President. I thank you for receiving me and welcoming me to Armenia. I am delighted to be here. As you rightly point out, the situation in the South Caucasus is transformative for the better. The South Caucasus and Armenia in particular is fast becoming an island of stability and security, and I believe ultimately prosperity for the people of the region.